ենք վերադառնում 150 միլիոն դրամ մրցանակային ֆոնդով։ Toto Gaming KTM։ Բարի երեկո։ Մեր տաղավարում այսօր հյուրընկալել են Երևանի պետական բժշկական համալսանի ռեկտոր, պրոֆեսոր, ուրոլոգ վիրաբույժ Արմեն Մուրադյանին։ Բարև ձեզ, պարոն Մուրադյան։ Բարև ձեզ։ Այ կասեք, ինչու ընտրեցիք հենց բժշկի մասնագիտությունը։ Արդյոք պայմանավորված էր դա այն փաստով, որ ձեր ընտանիքում կան նաև բժիշկներ։ Անշուշտ, երկու տատիկներս բժիշկներ էին եւ մեկը ակտիվ վիրաբույժ էր, նաեւ եւ ես իհարկե շատ հրապուրված էի վիրաբույժներով, իր ընկերներով, գործընկերներով, որ հանդիպում էի։ Նաեւ մայրս էր դասավանդում բժշկական համալսարանում եւ ես այդ միջավայրում եմ մեծացել։ Նաեւ մայրս երկար տարիներ պարապում էր աբիտուրենտների հետ, որոնք պետք է ընդունեն բժշկական համալսարան եւ կարծես թե իրենց ամբողջ կայացման այդ ուղին իմ աչքերը առաջ է եղել։ Իհարկե ես այլ մասնագիտության մասին չէի մտածում։ Ինչու հարցեցի, որովհետեւ գիտեմ նաեւ, որ ձեր հայրը երաժիշտ է։ Կարող էր նաեւ երաժշտությունը լինել։ Տանը կիսվեց այդ ուղությունը, ես ընտրեցի բժշկությունը, քույրս գնաց երաժշտություն, այս պահին պրոֆեսոր է կոնսերվատորիայի, դասավանդում է, ամբիոնի վարիչ է եւ մեր մոտ կարծես թե այդ ժառանգական ուղին երկու ուղությամբ գնաց քույրս, հորս ուղությունը վերցրեց արվեստի երաժշտության, ես գնացի բժշկություն։ Դուք ղեկավարում եք մի կառույց, որտեղ ձեր դասախոսներն են նաև աշխատում։ Որքանով է դա ձեզ հեշտ դրվում, հաշվի առնելով նաև սուբորդինացիայի հարցեր եւ այլն։ Գիտեք, ոչ միայն դասախոսները, այլ նաև ուսուցիչները եւ ի պատիվ իրենց իրենք այնպիսի կեցվածք են կարողանում ապահովել, որ ինձ մնում է միայն պատկառանքով նրանց վերաբերվել։ Եվ ես շատ շնորհակալ եմ, որ նրանք հասկանալով հանդերձ, թե ինչ է իրականացվում բժշկական համալսարանում, բոլոր իրենց ուժերով փորձում են նպաստել այդ բարեփոխումներին։ Անշուշտ կան որոշակի այնպես նրբին խնդիրներ, երբ պետք է փաստացի հանձնարարականների ճանապարհի անցնես, բայց մենք փորձում ենք դա իրականացնել ծայրահեղ բարենպաստ այդ բարեփոխումներին մտնոլորտում եւ որովհետեւ կերպ դա չի խոչընդոտում մեր ուսուցիչ աշակերտ կամ կրտսեր եւ նաեւ ավակ գործընկերական հարաբերությունները կարեւոր են։ Շատ, ես կարծում եմ, որ բժշկությունը այնպիսի մասնագիտություն է, որտեղ ուղղահայաց կապը պարտադիր է եւ որևիցե երկրում եւ որևիցե ժամանակ չի եղել բժիշկ առանց ուսուցիչ, ինչքան էլ տելեկոմունիկացիան չզարգանա եւ պրոտոկոլային բժշկություն, ապացուական բժշկությունը չներխուժի, ուսուցչի դերակատարումը անկյունակարային է եւ սյունն է հետագա բժշկի ձևավորման, այնպես որ այդ փոխհարաբերությունները շատ հստակ են ուղղահայացով։ Դուք մինչև բժշկական համալսարանի ռեկտոր դառնալը նաև ղեկավարել եք մեր առողջապահական ոլորտը։ Այո, այսպիսի հարցը. Որ աշխատանքներ ավելի բարդ, առողջապահության նախարարի, թե բժշկական համալսարանի ռեկտորի։ Յուրաքանչյուր աշխատանք իր առանձնահատկությունը ունի, անշուշտ։ Նախարարությունը դա շատ ավելի մեծ ոլորտ է քաղաքականության հետ, ուրեմն առնչվող, եւ իհարկե շատ ավելի բարձր է հանրային նրա հնչեղությունը։ Բժշկական համալսարանը ոչ պակաս պատասխանատու աշխատանք է եւ հիմնականում կապված է ապագա սերնդի կերտման հետ, ինչու ոչ նաեւ պրակտիկ բժշկության հետ, որովհետեւ 3 հոշոր հիվանդանոց են այսօր փաստացի կազմում բժշկական համալսարանի կլինիկական բազան, եւ իհարկե ինձ համար որպես կլինիցիստի համար բժշկական համալսարանում կոմֆորտը ավելի շատ աշխատանք է։ Իսկ որն է ավելի հաճելի։ Հավատացնում եմ ձեզ, որ սպիտակ խալաթ հագնելը բժշկի համար ամենահաճելի պահն է։ Բժշկական համալսարանը, հաշվի առնելով նրա դերակատարումը, հա, գործունեությունը, նրա ձևավորած կերպարը տարիների ընթացքում եւ հանրային վերաբերմունքը համալսարանի նկատմամբ ունեցած պատմությունը, տալիս է կադրեր, ապահովում եք որակ։ Դուք այսօր ունեք որոշակի դժգոհություններ կամ միտումներ, որ ինչ-որ բան ինչ-որտեղ կփոխեիք։ Որակի հետ կապված խնդիրները ամբողջ աշխարհում մշտադիտարկման առաջ կային բժշկական կրթության ոլորտում, որտեղ առհասարակ բժշկական օգնության հենասյուներից մեկը, հիմնակարերից մեկը դա բժշկական կադրերի պատրաստելն է եւ նրանց մտածելակերպը ճիշտ ժամանակի տրենդը պահելով, որ նա ապացուցողական բժշկության համահունչ մտածի եւ ոչ թե ուրեմն ոչ ապացուցված մեթոդներով օժտված լինի։ Եւ իհարկե մշտական ոնց որ եւ յուրաքանչյուր արտադրություն, ստեղ առանձնահատկություններ կան բազմաթիվ, բայց բժշկի արտադրությունը, բժշկական այդ խոշոր արտադրության ամբողջ գործընթացը պահանջում է մշտական, որակական ցուցանիշների մշտադիտարկում եւ փոփոխություն
ուղղություններ, այսինքն այնտեղ անդադար բարեփոխումների դաշտ կա ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Եվ չենք կարող համեմատել 30-20 տարի առաջ բժիշկների պատրաստման գործընթացը եւ այսօր, բայց դա բնավ չի նշանակում, որ մենք 20-30 տարի առաջ վատ բժիշկներ էինք պատրաստում։ Ժամանակին համահունչ։ Ժամանակի պահանջն է եւ այսօր ես համոզված եմ, որ բժշկական համասարանը ինքը միջազգայնացման գործընթաց է անցնում։ Մեր մոտ ամեն 4-րդ ուսանողը դա արդ երկրի ժամանակ ընտրել է Հայաստանը որպես իր համար կրթական բազա ապահովող, իր համար հեռանկար հարթող եւ ժամանել է Հայաստան։ Սա նշանակում է, որ համբավը բժշկական համասարան եւ նրա որակական ցուցանիշները իրար հետ զուգահեռ զարգանում են։ Քանի որ խոսեցիք հենց արտասահմանցի ուսանողների մասին, նաև համբավի, ձեր ղեկավարած համալսարանը Հայաստանում ամենաշատ դրսից ուսանողներ ունեցող կառույցն է։ Եվ վերջերս մի Հայաստանի համար ոչ այնքան հաճելի դեպք տեղի ունեցավ, Իսրայելի ոստիկանությունն էր գործողություններ իրականացրել, որ լարին արձագանք գտավ մամուլում, թե խոսքը իհարկե պետական բժշկական համալսարանի մասին չէ, այլ մասնավոր կառույցների, ուսումնական կառույցների հաստատությունների, որ բժիշկներին այնտեղ ուսանող տրվել են կեղծ դիպլոմներ եւ նրանք գնացել են, վերադարձել են իրենց երկրներ ու զբաղվել են իրենց մասնագիտական աշխատանքով։ Սա որքանով կարող է ստվերել հենց նաեւ բժշկական պետական համալսարանի համբավը, խաղալ առհասարակ Հայաստանի բժշկության կամ կրթության իմիջի հետ։ Նախ կարծում եմ, որ անգամ իրենց հայտարարությունը եւ պաշտոնական հայտարարությունները, մասնավորապես Կնեսետի փոխոսնակի պաշտոնական հայտարարությունը, որ դա բնավ չի վերաբերվում պետական բժշկական համասարանին, օրակարգից չի հանում, որ Հայաստանը ունի ռեպուտացիոն վնաս կրթական համակարգում, եւ ես համոզված կարող եմ ասել, որ անմեղության կանխարգելքը պահանջում է առաջին հերթին ապացուցել եւ սուբյեկտներին հստակեցնել, ում մասին է խոսքը, եւ նոր դրանից հետո խոսք լինի մի երկրի կրթական համակարգի մասին ընդհանրացրած, որը վերջին 40 տարիներին եղել է դարբնոց, եւ միայն մեր համասարանից 8000 շրջանավարտներ այսօր 40 երկրներում ակտիվ պրակտիկ բժիշկներ են։ Եվ իհարկե անկախ նրանից, թե որ համասարանին սա վերաբերվում, մասնավոր դաշտում ընդգծում եմ բնավ չվերաբերվելով պետական բժշկական համասարանին, ես կարծում եմ, որ մենք պետք է հետևություններ անենք առաջին հերթին պահանջելով ռեպուտացիոն մեր վնասը բավարարելու հետ կապված բացատրությունների ճանապարհով, թե ում մասին է խոսքը, ապացուցված է եղել արդյոք դա, եւ եթե այդպես է, իրավապահ մարմինները խստագույնս պետք է այդ գործընթացը վերցնեն իրենց հսկողության ներքո, եւ եթե կան մեղավորներ, նրանք պատժվեն, բայց միայն մեղքը հաստատելուց հետո կարող է առհասարակ քննարկվել նման հասկացությունը, ինչպիսին երկրի ռեպուտացիան միջազգային դաշտում, կրթական դաշտում, որտեղ Հայաստանը լինելով փոքրաթիվ, ուրեմն բնակչությունով մի երկիր, մոտ 3 միլիոն բնակչությունով, մենք համարվում ենք ռեգիոնում որպես կրթություն արտահանող երկիր, եւ իհարկե նման հայտարարությունները ընդհանուր առմամբ երկրի համար ոչ բարենպաստ պայմաններ են ստեղծում։ Համոզված եմ, որ պետք է լինեն բացատրություններ միմիայն հաստատուն պատասխան ունենալուց հետո, թե ովքեր են սուբյեկտները եւ արդյոք նրանց մեղքը հաստատված է, թե ոչ։ Տարեսկզբին բացվեց Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնը, որը գտնվում է Հերացի համար 1 համասարանական հիվանդանոցի տարածքում, որ խնդրեմ կպատմեք մի փոքր այս նախաձեռնության մասին։ Սա առանձնահատուկ հպարտություն առաջացնող, ուրեմն, պատմություն է մեր կյանքում համասարանի, որովհետև այդ պատմամշակութային շենքը, որտեղ որ հիմա տեղակայված է Հայրենիքի պաշտպանի տունը, 14 թվականին հիմնադրվելով որպես առաջին հիվանդանոց առհասարակ հայ ժողովրդի պատմության մեջ, խորհրդանշում է նաև բժշկական դարբնոցը եւ բժշկագիտության զարգացումը։ Մեր բոլոր խոշոր բժշկապետերը այդ շենքում են կերտվել եւ իհարկե առանձնահատուկ պատկանելով ենք վերաբերվում այդ շինությանը։ Ցավոք, այդ շինությունը իր պատմամշակութային դերակատարումը պահպանելով կորցրել էր իր ֆունկցիոնալ նշանակությունը և ոչ բարենպաստ իրավիճակում էր։ Եվ երբ որ մենք քննարկում էինք առհասարակ, թե որտեղ պետք է տեղակայվի նման կառույցը, որը որ խորհրդանշելու է երկրի վերաբերմունքը իր վիրավոր զինվորին, ինչպես օրինակ Փարիզում, գիտեք, որ հաշմանդամների տունը, որը որ ոչ միայն այսօր պատմամշակութային, այլ Փարիզի խորհրդանշներից մեկն է, դա ժողովրդի վերաբերմունքն է, պետության վերաբերմունքն է իր պաշտպանին, իհարկե հանկարծակի չէր, որ հենց այդ վայրում, այդ
երկու ուղությունները իրար հետ մենք կարողացինք զուգահեռ իրականացնելով այդ պրոյեկտը ներկայացնել որպես հայրենիքի պաշտպանի տուն։ Ինքը սոցիալական ծայրահեղ ծանր խնդիրներից մեկն է յուրաքանչյուր հասարակության համար, այն էլ հասարակություն, որը ունի պատերազմող իրավիճակ եւ որտեղ ամեն օր մի երիտասարդ կարող է դառնալ եւս գանված անկողնում կամ իր ֆիզիկական կարիքները չկարողացող հոգալու։ Եվ իհարկե այդ ուղությունով զբաղողները պետք է հաշվետու լինեն, որ դա չի կարող լինել դրվակային, ուղղակի ինչ-որ մի ակնթարթ, ուղղակի կառույց ստեղծելը կամ ստեղծելը մի իրավիճակ, երբ որ զինվորի հետ կապված հարցը հասարակության հետաքրքրում է եւ դու այդ հարցը կարծես թե լուծումներ ես առաջարկում, դա հետեւականություն պահանջող, ինստիտուցիոնալ ծրագրային մոտեցումներ պահանջող մի մեծ ծրագիր է, պետական եւ ազգային նշանակություն ունեցող։ Ինչ վերաբերում է կոնկրետ այդ ծրագրին, պետք է խոստովանեմ, որ երբ որ մենք սկսում էինք անկախ պաշտոններից, դիրքերից, այն խումբը, որը որ սկսեց այդ աշխատանքները անել, չարաշահեց իր պաշտոնը, չարաշահեց իրեն ուրեմն հատկացված լիազորությունները եւ հասկանալով, որ միջև այդ ծրագրային լուծումները լինեն, այդ տղաները այդ կարիքի մեջ են մնալու։ Եվ դա տասնյակ չեն, դա հազարավոր տղաներ են։ Հազարավոր տղաների մասին է խոսքը գնում երկրում եւ կարծես թե նրանք իրենց տներում պարկած առաստաղի մեջ նայելով մի պահ մտածում էին արդյոք նրանք դահուկների վրա են ստացած, սա եղել է տրանսպորտային միջադեպի արդյունքում, թե մեր հասարակությունը պաշտպանելու արդյունքում այդ։ Եվ որևիցե մեկի մոտ ես չեմ տեսել, որ նրանք տրտընջան կամ որևիցե կերպով ափսոսանքով վերաբերվում որ իրեն է դա պատահել, այդպիսի տոկուն տղամարդ տղաների մասին է խոսքը գնում։ Եվ մենք կազմելով այդ խումբը զբաղվեցինք դրվակային հարցերի վերլուծությամբ եւ կարծես այդ դրվակային հարցերը բերեց հետո իր կենտրոնի ստեղծումը։ Այսօր այդ կենտրոնը գտնվում է հանրության ուշադրության կիզակետում, ուրախ եմ նաեւ որ պետական այրերի ուշադրության կենտրոնում է գտնվում եւ հանրությունը կարծես թե կոնսոլիդացվել է, համախմբվել է իրեն շուրջ, գտնվելով նաեւ համասարանի տարածքում այս կենտրոնը, ուսանողների համար, ապագա բժիշկների համար, դա ոչ թե կերծ ռազմահայրենասիրական դասեր են, այլ կենթանի մարդկանց պատմություններ են, որոնցից յուրաքանչյուրը պահանջում է եւ պատասխանատվությամբ պահանջում է, որ այդ երիտասարդը հասկանա, թե որ երկրում, ում համար եւ ինչ հեռանկարներով նա բժիշկ դառնում, եւ իրենց դիպլոմների հանձման պահը անգամ մենք հենց այդ վայրում ենք իրականացնում այդ երթումը, բժիշկի երթմակալման այդ արարողությունը իրականացվում այնտեղ, եւ տղաները իրենց ձեռքերով են տալի, եւ իրականում սա պարտավորեցնող է, երբ քեզ տալիս է քո պաշտպանը, որը այդ պահին ունի ֆիզիկական տկարություն, բայց ոչ հոգու տկարություն, եւ նա հանձնում է քեզ այդ դիպլոմը հուսով, որ դու ես լինելու այն մարդը, որը իրեն կարողանելու է ապաքինել։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնը այցելուների պակաս չունի, նաև դրսից է քյուրեր ունենում, հա, պաշտոնատար անձինք եւ այլն, եւ կարծես Ռուսաստանն է ցանկանում նման օրինակ կառույց ունենալ իր տարածքում, սա որպես նախադեպ հայկականը, հա, վերցնելով։ Դիտեք, իր պատմությունը ինքը շատ գեղեցիկ պատմություն է, շատ մեծ ողջորվածություն առաջացնող պատմություն է, ոնց ստեղծվեց այդ կենտրոնը, ինչպիսի մոտեցումներով 9 ամիսների ընթացքում, կարծես թե առանց նախագիծ, առանց պետական սուբսիդիաների, բայց մի խումբ համախոհներով կարողացան այդպիսի կենտրոն ստեղծել, եւ իհարկե սա գրավիչ է բոլոր այն երկրների համար, ովքեր որ այդ խնդիրը ունեն եւ փորձում են լուծումներ գտնել, ոչ միայն Ռուսաստանի, տարբեր եվրոպական երկրներից ժամանող բարձրաստիճան դեր նաև հնցել են այդ ոչ միայն պատմությունը, այլ նաև նախագծերը, նավիգացիոն խնդիրները, լոգիստիկան, մենեջմենտը, այսինքն այն ամենը, ինչ որ այսօր այդ կենտրոնում իրականություն է, եւ իհարկե դա հետաքրքրություն առաջացնում է ոչ միայն ղեկավարների մոտ, որոնք պատասխանատու են այս ոլորտը շտկելու, այլ նաև մի շարք նման խնդիր ունեցող ռացիենտների մոտ, որոնք արդ երկրից ժամանում են, եւ նա որոշչապով նաև բժշկական այդ արտահանման ծառայությունների արտահանման նաև օջախ է դարել, որովհետև միայն զինվորներն են անվճար այնտեղ անցնում, անվճար սովորում, անվճար մասնագիտանում, անվճար սնունդ ստանում, բայց այնտեղ այդ կենտրոնում բուժվում են բազմաթիվ այլ ռացիենտներ, որոնք որ Հայաստանի քաղաքացի նաև չեն եւ գալիս են Հայաստան այդ ծառայությունները ստանալու նպատակով։ Եվ սա գերազանց օրինակներից մեկն է, ինչպես կարելի է առանց որևիցե պետական լրջագույն մեծ ծախսերի եւ որևիցե ամպագորգոր ծրագրերի ապահովել բժշկական արտահանում մեր երկրից։
Շատ լավ, դուք նշեցիք, որ որևէ պետական ֆինանսավորում որպես այդպիսի կենտրոնի կայացման հարցում գոնե չի եղել, այլ ասեք, ինչ միջոցներով կարողացաք այդ առելի մեծ նախագիծը կյանքի կոչել։ Դա եղել է հիմնականում ուրեմն բարեգործության սկզբունքով, առաջի գումարը հավաքեցինք, երբ 5000 դրամերով վաճառում էինք այդ բացիկները, նա անցյալ տարի մարտի 8-ին, կարծես թե այդքան էլ վաղուց չէ, մարտի 8-ին տղաները ձևավորում էին բացիկներ, մեր զինվորները, եւ իրենց միացան մշակույթի գործիչները, հանրությանը ճանաչված գործիչներ, քաղաքական գործիչներ, սպորտսմեններ, եւ այդ ակցիայով առաջին 5 միլիոն դրամ հավաքվեց։ Իհարկե դա չնչին գումար էր նման ակցիա սկսելու համար, մենք կոչով դիմեցինք նաեւ բոլոր հնարավոր օրենքով չարգելված ուղություններին, որ մենք կարողանանք ապահովել այդ գումարները, և հավատացնում եմ ձեզ, որ աշխարհի բոլոր մեր հայրենակիցները, մեր շրջանավարտները արձագանքել են, արձագանքեցին պետական այրերը, արձագանքեցին մշակույթի գործիչները, արձագանքեցին բժիշկներ, մեկ օրվա աշխատավարձը բժիշկները նվիրաբերեցին, մեր զինվորները, մասնավորապես օրինակ Ստեփանյան Սարգիսը, որը չուներ երկու ոտք և մեկ ձեռք, տաքսի էր քշում, ջիջի էր քշում, և մենք միացանք իրեն, ես ինքս էլ իր հետ քշել եմ, երեք օր ես եմ քշել, և երբևէ դրանից ոչ թե անհարմար եմ զգալու, դա իմ կյանքի հպարտանալու էջերից մեկն է, իմ երեխաների, որ որևիցե աշխատանք, որը դու կատարում ես ի նպաստ քո ժողովրդի, չի կարող համարվել ավելի ցածր դասվել, քան այն բարձր պաշտոնները, որը դու զբաղեցրել ես։ Ի վերջո բարձր պաշտոնները նաև պատասխանատվություն են ենթադրում, և հատկապես այն մարդկանց նկատմամբ, ովքեր պետությունը պաշտպանելիս են հայտնվել ծանր իրավիճակներում։ Եվ շատ է խոսվում նաև տարբեր հարթակներում, որ քննարկում են, ակտիվ են նաև Facebook-ում վերականգնողական կենտրոնի հետ կապված, շատ են նշում այն դրական էներգետիկայի մասին, որ գործում է կենտրոնում, սա ևս գալիս է ձեր շահառուներից, նաև բնականաբար այն մարդկանցից, ովքեր նրանց հետ աշխատում են, ու շատ է խրախուսվում, որ սոցիալական նախաձեռնություններ են իրականացնում, բացի առողջության վերականգնումը։ Խնդրեմ մի քիչ դրա մասին էլ մանրամասն։ Մտնողը կարևորագույն բաղադրիչներից մեկն է, տղաների մեջ ձևավորված փոխհարաբերությունները, բացի գրված օրենքներից, նաև չգրված փոխհարաբերություններ ունեն, որը ևս հպարտության առարկա է մեզ համար, դա միաբանության ավելի շատ նման մի երևույթ է, որին մենք չեք խոչընդոտում, ավել ասեմ նպաստում ենք, որովհետև նրանք շատ բարձր բարոյական արժեքների վրա հիմնված են, և նրանցից յուրաքանչյուրը հասկանում է, որ իր տկարությունը և կողքինի տկարությունը ոչ թե զուգակցված են, այլ ամեն մեկ իր առանձին պատմություն ունի, բայց նրանցից յուրաքանչյուրը հայրենիք պաշտպանելիս է ստացել այդ վիրավորությունը, և ես համոզված կարող եմ ասել, որ ոչ թե տեխնոլոգիական առանձնահատկությունով է նա իր տեղն ու դերը զբաղեցրել այսօր, նա իր տեղն ու դերը զբաղեցրել է առաջերտին այդ մթնոլորտի հետ կապված, որը փոքրիկ միջոցներով առաջի քայլերը արեց, բայց հաշվի առնելով, թե ինչի վերաբերյալ էր և ովքեր էին մախմված, կարողացավ դառնալ նաև հասարակություն կոնսոլիդացնող մի կառույց։ Եվ մի հարց էլ, հա, այստեղ շարունակենք, հետագա անելիքների մասին վերականգնողական կենտրոնի հնարավոր է, որ նման կենտրոն լինի նաև օրինակ Արցախում։ Քննարկվում է այս պահին ամբիոնի ձևավորումը այդ կենտրոնի հիմքի վրա, հաշվի առնելով, որ մասնագետներ պետք է վերապատրաստվեն, և նրանցից յուրաքանչյուրը մարզային կենտրոնում պետք է աշխատի, և մարզային կենտրոններում աշխատելու մենք օր առաջ կարող են ձևավորել այն օգնությունը, բուժօգնությունը, որը թույլ կտա չխորացնել տեղ ունեցող պրոցեսները, և իհարկե ինչու ոչ, նաև կարող Արցախում ձևավորել։ Այս պահին մենք ակտիվ զբաղված ենք ամբիոնական հարթակը ձևավորելով, վերապատրաստումներով, մասնագիտացումներով, և համոզված եմ, որ այն մասնագետները, որոնք արդեն մեծ փորձ ունեն և ակադեմիական հարթակում եթե աշխատեն, այդ երկու ուղությունները, կիրառական ուղղությունը, հմտությունների և ակադեմիական հարթակը, այդ մթնոլորտում, բարոյական մթնոլորտում անպայման կտան իր սպասելի արդյունավետությունը։ Դուք բազմիցս նշել եք, որ դուք սկզբունքային մարդ եք, այ ձեր կյանքում եղել են այնպիսի դեպքեր, երբ դուք բախվել եք ինչ-որ իրադարձությունների հետ, որոնք արժեհամակարգային փոփոխությունների պատճառ հանդիսանային։
Եթե ես ճիշտ հասկացա հարցը, այսինքն երբ որ քո սկզբունքայնությունը փախվում է մի իրավիճակի հետ, երբ որ դու պետք է կամ զիջես, կամ պետք է վերանայես քո արժանապատվությունը, անշուշտ մենք հիմա ապրում ենք ակտիվ փոփոխվող սոցիալական հանրային կյանքում եւ իհարկե դու պետք է կարողանաս քո սկզբունքայնությունը ոչ թե միայն քոնը պահել, հաշվի առնելով որ դու գտնվում ես նաեւ ուշադրության կիզակետում, այն էլ մանկավարժական բուհական համակարգ արկում առավելևս բժշկական ոլորտում պարտավոր ես լինես ոչ միայն սկզբունքային, այլ նաև ազնիվ եւ բաց։ Այսինքն դու չես կարող միայն քո սկզբունքայնությունը վերցնես որպես դրոշակ, բարբերաբար սրանով ապացուցելու թե դու ինչպիսին ես, դու պետք է նաև լինես հնարավորինս մատչելի քո մոտեցումներում եւ իհարկե բժշկի համար, ապագա բժշկի համար շատ կարեւոր է որ դա մատչելի կերպով ներկայացված լինի, այսինքն շատ բարդ խոսքերով չլինի, քո անձնական օրինակով, քո վերաբերմունքով, ոնց ես դու վերաբերվում շտապօգնության մեքենային, երբ որ կողքովդ անցնում, ոնց ես դու վերաբերվում մարդուն, որը որ տկարության մեջ է, բայց որովիցե կերպ չի կարող իր տկարությունը կամ իր հիվանդությունը այս պահին փոխհատուցել, ոնց ես դու վերաբերվում այն մարդուն, որը որ քո մոտ սովորել է, բայց երախտագիտությունը մոռացել է, եւ ոնց ես դու վերաբերվում քո ուսուցիչներին, այսինքն յուրաքանչյուր քայլը քո սա օրինակելի պետք է լինի, շատ զգույշ պետք է վարվես, որովհետեւ այն սերունդը, որը նայելու է քեզ, վաղը բուժելու է քեզ։ Երբ այսօր մենք խոսում ենք տելեկոմունիկացիոն փոփոխությունների մասին, արժե համակարգի մասին, շատ պարզ մոտեցում կա, որ մենք կարող ենք գրել ինչ որ ուզում ենք, եւ ոչ միայն մեր դեմքով, այլ նաեւ ֆեյքերով։ Ֆեյքերով հիվանդացնելը հեշտ է, բուժելն է դժվար, ուղղակի անհնար, որտեղ բժիշկը պետք է իր ասացի համար, արածի համար ուղիղ պատասխանատվություն կրի։ Ուղիղ նայելով աչքերի մեջ այն մարդուն, որ վստահություն է ներշնչել։ Եվ եթե նա չի կարողանում այդ վստահությունը արդարացնել, շատ լուրջ ինքը ունի հետ հայացք թողելու, թե արդյոք նա ճիշտ մասնագիտությունը ընտրել։ Միգուցե նա կարող էր կայանալ այլ ոլորտում, եւ այդպիսի օրինակներ բազմաթիվ կան պատմության մեջ, մարդիկ, որոնք բժիշկ են եղել մասնագիտությամբ, բայց ժամանակին հասկացել են, որ իրենց առաքելությունը այլ է, եւ աշխարհին հայտ են եկել լրջագույն ձեռքբերումներով, բայց ոչ բժշկական ոլորտում։ Հիմնականում գրականության մեջ դեպասում ձեզ։ Ձեռքբերումների մասին, որն է ըստ ձեզ ձեր ամենամեծ ձեռքբերումը կյանքում։ Իմ ընտանիքը անշուշտ, իմ կինս, երեխաներս, ես համոզված եմ, որ յուրաքանչյուր հայ մարդու համար լրջագույն ձեռքբերումներից մեկը իր ստեղծած ընտանիքն է, որտեղ այն ընտանիքը, որտեղ մենք մեծանում ենք, սա կարծես թե մեզ ի վերուս տված է, մենք չենք էլ կարողանում, չենք էլ հասցնում գնահատել, թե ինչպես այդպես ստացվեց, որ քեզ կյանք պարգևեցին, քեզ տվեցին հնարավորություն անցնել այդ տասնյակ տարիները քեզնից հետո հետք թողելով, եւ այդ ընդհանուր գործընթացի մեջ դու կարողանում ես մի պահ ինչ-որ կառույցներ ստեղծես, որից կարևորագույնը այն փոքրիկ օղակն է, հասարակությունը, որը որ կոչում է ընտանիք, որի վրա հենվում է ամբողջ հասարակական կյանքը, մեր ընտանիքների վրա, այն էլ հայկական հասարակության մեջ, այնպես որ համոզված կարող եմ ասել, որ ընտանիքը։ Քանի որ հենց խոսեցինք նման թեմաներից, հենց բժշկական համալսարանում, հա, խոսքս չի վերաբերում համալսարանի ներքին կանոնակարգին եւ այլն, ավանդույթի ուժ ստացած ինչ առանձնահատկություններ ունի այդ համալսարանը, որը հիմնականում կապված է մարդկային գործոնի հետ։ Բժշկությունը առասարակ կապված է մարդկային գործոնի հետ։ Այսօր իհարկե կան արդեն ժամանակակից այդպիսի առաջի բժշկության այցելության տենց ինտերֆեյսը, նայում ես, կարծես թե քո բժշկի դեմքով հարցեր են տալի, որ ժամանակ չկորցնի բժիշկը։ Իրականում ոչ թե ժամանակ կորցնելու, այլ բավականին թանկ աշխատանք աշխարում բժշկի աշխատանքը, եւ այդ աշխատանքը կարծես թե նվազեցնելով այդ առաջի այցելության ժամանակահատվածը, աշխարհը գնացել է այդ ուղությամբ, այդ ռոբոտաբժշկությունն է։ Մարդկային գործոնը երբևէ չեմ կարծում, որ կարողանա մենք ուղղակի այդ պրոցեսից անել, դա անկյունակարային հատվածն է բժշկելու, որովհետև դու պետք է վստահություն առաջացնես եւ այդ վստահությունը կարողանաս նաեւ արդարացնել։ Այս երկու գործոնները մշտապես պահանջելու են համամարտկային արժեքների ներգրավածություն ուսումնական պրոցեսում, եւ եթե չտեսնի իր ուսուցչի մոտ, որ նա կարողանում է այդ վստահությունը առաջացնել եւ արդարացնել, նա չի դառնալու բժիշկը, որտեղ էլ որ իրեն պատրաստ են աշխարհի ամենաճանաչված բուհերում։ Համամարտկային արժեքները բժշկության մեջ կարծում եմ, որ դա չսպառվող ուրեմն արսենալ պետքա լինի մշտական ներգրաված պրոցեսի մեջ։
Նրագույն տեխնոլոգիաները մարդկային գործոնը չեն բացառելու, քանի որ այսօր տեսնում ենք բազմաթիվ արտասահմանյան բուժհաստատություններում ռոբոտներն են մարդկանց փոխարեն վիրահատություններ իրականացնում եւ այլն։ Գիտեք, ժամանակակից բժշկությունը ինքը պրոտոկոլային բժշկություն է, այսինքն կարծես թե ֆիքսված է եւ ապացուցված է, ինչ գործողությունների շարք պետք է իրականացվի, ինչ դեղորայքի կամ ինչ վիրահատությունների կամ առհասարակ այն միջոցառումները դիագնոստիկ կամ բուժական, որոնք պետք է իրականացվեն։ Դա բժշկության մասին ենք խոսում, ոչ թե առողջապահական պահության, որ սա մի փոքր մասն է առողջապահության։ Եվ այս հատվածում այս իրականացնելը շատ նման է երաժշտին, որը որ նոտաներով պետք է իր ստեղծագործությունը նվագի։ Եվ եթե ես ունեմ բժշկական կրթություն և կարող եմ օրինակ Չայկովսկու առաջի կոնցերտը նվագել, դա չի նշանակում, որ ես կնվագեմ այն նույն ոգևորությամբ, ոնց որ դա կնվագի օրինակ Ռիխտերը կամ ասենք Դինիս Մացուևը։ Պարզ է, որտեղ վարպետություն է առաջ, թե ինչպիսի հուզական դաշտ և ինչպիսի ստեղծագործ աշխատանք ես կարողանամ իրական վարպետություն, որ կարողանամ այդ իմ մշակը հասցնել ունկնդրին։ Նույնը բժշկությունն է, կարող են նոտաները գրել, բայց ինչպես դու դա իրականացնես, տարբերելու է բժշկին և ոչ բժշկին։ Շատ լավ, շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Իմ գործընկերս Էլեն Հոխիկյանի հետ զրուցում ենք Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր, պրոֆեսոր Արմեն Մուրադյանի հետ։